Gmadov. Maçı ne? Ayça, Ayça. Gargiyan babayla dolu dar arız. Maçı ne? Kınuri daide. Daide da geciros. Sese martoşi ağıtılıbıt uçivlet. Aynı ağıf. Ağla gargiziyan ne bulu xermagram gazoya deba saçıru var arız. Ağı xedavrom xelik tkiva magram aset duru sasa mobin. Kurcelamda mı görçeba o? Şeki kurceliz garişet mi görçeba? Tam icere, parginden. Raz bodav, Osman, raz bodav. Mşişara. Kim arıs mşişara? Şen. Matiratom geşiniye. Xoyliya, xoyliya. Sula çar meşiniye. Anne. Dede. Ola Feririkziye, şülonu nervi olup. Nekla avşe izle bacerunda da git hongargi. Zaman dede patma. Ախլա արշի իտլեբա։ Մի սադարիս։ Չերը բասեցլես։ Իլի ես ադվոկատի ունդավի բովոտ։ Սուդի սիտուածի է։ Ալո, Փիլիս, շենի դախմար է բամջորդեպա։ Պիրատի վար, ես բավիլաբի ու պեկիս տույս ուղիտ է, սա ունում ապոշի դա ունը կովրդիտ։ Սեհեր! Սատի, բախշամ եմ զադա, ակշավ ճամ։ Սեհեր! Իպեկի սադարիս, Սեհեր! Հագաղ վիրեմ զբախատին։ Բատանու պիրատ, իպեկ մա միտխարը մոսլոս Իպեկ, իպեկ, շենի մեգոբարի չամովիդա, բատոնի պիրատի, իպեկիս մեգոբարիա, սավադ մողոպոդան, թեպս մովիդան. Ատլա, ես էգի մեգոբարի խարդ սավադ մողոպոդան էրա, շուլո, ակնուտ գախա, մոտի, նեջուկի. Նեկրոլոգի, գարդայիցվալաբ է հեջքուրու։ Ախլոբելի գարդակեցվալա։ Միձ է չեմի, գուշին դավ գրդալետ, վերապերս վեզանդ։ Զանբոտան եներգիյա գավուտիշես, դա ես ապլովշի ախբոչադա։ Բագրամրա մողտեմ, կոնեբա դե� Հոմ գիտխարի չամով ամետք, պիզա չեմ է գարդայիցովալա, ուկ է դավգրձալ էտ, մե դավգրձալ է, ույց ոտիրոմ աղարսունտքավ դա մագրա մայինց վիներույ ուլ է, խողջոն խովաշի կուբոշի մոբիլուրի տելեպոնի մայինց Ola pers mogi gobi, mogi gobi, zamudi. Bavs, rada emart, asiye. Avad gaxta? Ararem, şia, vajmavda gacundeba. Nu nervi ulubt. Çumat, çvilo, çumat. Ola peririk ziya. Kargi, kargi, Mehmet, kargi. Axave gacmav. Gmerto çemu. Մուգիտ ասաչմոս։ Ձապեր, խետավ, ամասաց մովես սարի։ Ամ կաղպաս կամո պոլիցիաշի աղմով չնդի։
მაგრამ იცი რა, კარგია რომ მოხვედით. Торе мов главди им дабас. Ყველაფერი მოგვარდება. Гмадлоб, შვილო, гмадлоб. Карки. Ахла